Ամեն բանի առաջ խնդրեմ որաղոթեք։ Խնդրանք, բաղադանք եւ քողություն մատուցանեք բոլոր մարդոց համար։ Ցակավորներուն եւ իշխանության գլուխ կնվող բոլոր մարդոց համար, որբե ու հանդարտ կյանք մվարեն։ Կատարյալ աստվածապաշտության եւ բարգեշտության։ Այդ է Փարին եւ այդ կփապակի Աստված, մեր փրկիչը, որ գուզե, որ բոլոր մարդիկ եւ հասնին ճշմարտության ճանաչումին, թե մեկ Աստված կա միայն եւ մարդոց միջև միակ միջնորդը՝ Հիսուս Քրիստոս մարդը, որ ինքին դվավ բոլոր մարդոց համար.